եւ օգնել ձեռքով ամեն։ Ով իրեն խաչը չվերթեն եզերիք չկա, ինձ արդյան չէ։ Եթե լսեցիք, այսօրվա ավետարանական մեր ընթերցումից է։ Մենք նաև այսօր ավարտել ենք Սուրբին Ասիթոնին, սիրելի ավետարանական եւ բաներ քույրեր։ Մենք հայցում ենք իրեն բարեկոցությունը, ովքեր որ մասնակցել են այսօր, սա ուխտ է, նախօրոք ասեմ, որ ձեր ուխտը թող ընդունելի լինի, հասնի առաստված, եւ ինչ նպատակով որ եկել եք բոլորը այստեղ, ձեր ուխտների մեջ հոգևոր իմաստով, աշխարհի կտրեք կողքի, հոգևոր իմաստով, այսօր մենք միան հոգևորը խնդրենք, թող աստված իկատարա, եւ ամեն մեկիս մեջ մի բան փոխվի, թեկուզ մի բան, չեմ ասում երկու բան, ամեն ուխտի ընթացքում էլ որ մի բան մեր մեջ փոխվի, աստված մեզ շնորհավելացնի, մենք կամաց-կամաց կսրբանանք, կմաքրվենք։ Մի վախը բոլոր սուրբերը մեզ ինչպես վարդ են եղել, չէ՞, սուրբ նշանակում է սրբված, աստիճանաբար մարդ ամեն անգամ սրբվելով կհասնի սրբության, տուն ամեն օր մաքրում ենք, չէ՞, չմաքրես ապա կկուտակվի, այդպես էլ մեր ներսի տունը, մեր տունը, մենք պետք օրը-օրը մաքրենք։ Եվ դրա համար այս բոլոր ուխտերը օգնում են մեզ։ Եվ Սուրբ Մինասը եղել է եգիպտացի, քաջ, զորական, եւ երբ որ քրիստոնյաները հալածում են, շատերը փախնում էին, վախենում էին, եւ ինքը, ովքեր նահատակում էին, ինքը գալիս է կանգնում է Ալցիանում եւ ասում է, ես քրիստոնյա եմ, մեզ տանջանքներ են տալիս, որի կուրանա, հետ կանգնի, ինչ անի, բայց նա հետ չի կանգնում եւ նահատակում է։ Եվ բազում հրաշներ կան իրենց մասին, մենք առանձին մեկ, որ ես երբ որ քարոզները վերակենդանացրեցի, մենք խոսենք այդ բոլորի մասին։ Եվ Սուրբ Մինասը համարվում է նաև Արագահան Բկաներից, գիտեմ, որ այդ բոլոր համակարգները չգիտեք։ Մենք շաբաթ օրը տոնեցինք, ում տոնը։ Պատական չէ, որ իրար մոտ է, որտեղ Սուրբ Նիկոլաս Հայրապետը եւ Սուրբ Մինաս Եգիպտացի մեր սուրբը Արագահան Բկաներ են կոչվում։ Բոլոր սուրբերն են ասում օգնության, բայց իրենց այս տիտղոսը տրված է Արագահաս, այսինքն իրենց որ խնդրում մեզ, իրենք արագ ասում, ուրեմն մենք սա գիտակցենք, ժողովուրդ ջան, եւ գիտակցելով խնդրենք այսօր մեր Սուրբ Մինասի բարեկոցությունը, նաեւ գումարում ենք Սուրբ Նիկոլաս Հայրապետինը, նաեւ ծերեկվապներ գտրով նոր տարին, եւ մենք ձևավորել ենք նոր տարի դրա մասին առանձին խոսենք։ Ուրեմն այսօրվա ավետարան ինչ է ասում, ով խաչը չվերթի մեզերից չկա, ինձ արժան չէ, ասում ով իրեն դուստը սիրեց ինձանից առավել, ինձ արժան չէ, ով իրեն անձը գործերես, նա կգտնի, ով գտավ, նա կգործերի։ Ուղղակի այսօր մենք այս ավետարանական այս քանի խոսքերի վրա մենք խոսենք և հասկանանք, թե ինչ է ուզում մեզ սովորեցնել Տերը։ Ուրեմն այս աշխարհը, ժողովուրդ ջան, մենք ժամանակավոր ենք, գիտեք թե չէ, ինչև ասա հարցը տալիս, չէ, գիտենալու երկու տեսակ կա, ավետարան ասում է Երանի այն աչքերին, որ տեսնում են և տեսնում են, լսում են և լսում են, բայց ասում է վայ այն աչքերին, որ տեսնում են, բայց չեն տեսնում, լսում են, բայց չեն լսում։ Հիմա մենք գիտենք սա ժամանակավոր է, բայց մեկը տեսնում է, մեկը չի տեսնում, հենց այստեղ նավականներից մեջ կներեք իմ արտահայտությանը, մարդիկան դեռ չեն տեսնում, գիտեն, բայց տեսնել այլ բան է, վիրականում տեսնես, ապրես այդ կյանքով, հասկանալի է։ Հիմա դրա համար մենք պետք է գիտակցենք, երբ որ գիտակցում ես, նորը սկսում ես խաչը տեսնել, եթե չգիտակցես, աշխարհն ես ուզում, աշխարհի վայրերն ես ուզում, աշխարհի ամեն ինչ ուզում ես, բայց երբ որ դու գիտակցում ես, որ ժամանակավոր է, Քրիստոս տիրոջ ասած խաչը արդեն վերցնում ես, և ասում ես, ես էլ տիրոջը չարչարանքներին մասնակից լինեմ, որպեսի հարության օր իրեն փառավորվելու մեկ էլ փառավորվենք։ Դրա համար շատ կարևոր է գիտակցենք, որ այս կյանքը ժամանակավոր է, մենք այստեղ եկել ենք մի քնության, մի դաժան քնություն ենք ասում այս մարմնի մեջ, և պետք է գիտակցենք, որ այս կյանքից հետո կա հավիտենական կյանք, և ովքեր որ իսկապես գիտակցում են, վերցում են իրենց խաչը, գնում են նեղություններ, և տանջանքներով, տիրոջ հետևելով, սուրբերի օրինակներին հետևելով, իրենց խաչով են գնում և արժանի են դառնում տիրոջը, և երկրորդ քարիսյանը արժանանում են տիրոջ ողորմածությանը։ Ինչով սա ասում, որ բոլոր սուրբերը, տեսեք Սուրբ Մինասը, բոլոր սուրբերը անցել են այդ խաչի ճանապարհը, մինչև նահատակության, մարտիրոսության, եթե մենք էլ հասնենք սրբության, գծեք տես կաղոթես, սուրբերը միշտ աղոթել են, Տեր արժանացրում ես, մենք էլ նահատակ ենք։
մենք էլ մարտիրոսանանք։ Ինչու՞, որտեղ եթե դու ասում ես մարտիրոսության աշճանի, Ղազախստանի քաղաքից ես։ Արդեն գիտես, որ դալի չես կանգնել։ Դու պատկերացնի գիշեր որ քնում եք, ննջում եք, մի բա մտածում եք, որ եկեք կանգնեք Ղազախստանի առաջ։ Մտածում եք թե չէ։ Չեք դողում։ Չէ, ամերոպե սուտ կլինի, բայց գոնե գիշերները, որ մարդը անկողնում մի հատ խորում է, դանկողնում ես մարդը միշտ խորութների մեջ է լինում, չէ՞ քնելուց առաջ։ Եթե խորում ես, որ պիտի կանգնես, տիրոջ Ղազախստանի ոսկորները դողում են։ Սա այս գիտակցությունը մենք պետք է ունենանք բոլորս, որ կանգնենք տիրոջ առաջ, դրա համար այդ խաչը պետք է մենք տեսնենք։ Եվ ասում է, ովքեր ուստել առավել են սիրում քան ինձ, արժան չէ։ Այո, ովքեր որ տիրոջը կդել են, Տերը մեր բոլորի հայրն է, երկնավոր հայրն է, ունենք պարունավոր հայր, ունենք պարունավոր մայր, ունենք եղբայրներ, քույրեր, ամեն ինչ, բայց մեր առաջի հայրը Աստված է, դրա համար բոլորիս բարձր պետք է սիրենք Աստծուն։ Եթե ով որ Աստծուն, խոսքը եթե երեխա է, Աստծուն առավել է սիրում, երեխա դառնում է կուրկ, գիտեք թե չէ։ Ինչը որ ավել է սիրում, այս կյանքում, ինչը որ Աստծուն առավել սիրեցի, դա կուրկ է, կամա թե ակամա, փողը դրամ ավելի շատ սիրեցիր Աստծուն, դա կուրկ է, կյանոչ ավելի շատ սիրեցիր քան Աստծուն, դա կուրկ է, ամուսնուդ ավելի շատ սիրեցիր քան Աստծուն, դա կուրկ է, այսինքն որևէ բան, ովքեր որ Աստծուն առավել են սիրում, դա կուրկ է, Աստծուն հաճույք է, դրա համար պետք է սիրես Աստծուն, կյանքը չխնայես, մնացած սերերը արդեն ինքնին Աստված կտան։ Տեսեք, ամեն ինչի մեջ տարբերություն կա, ասում ես սեր, ասում ես դու միշտ քարոզում ես, սեր բարիս պետք է զգուշ լինեք, ես ձեզ ասեմ, սերը Պողոս առաքյալն ասում է, երեք առաքինությունները հավատ, գույսեր, երեք մեծ առաքինություն են, երեքն էլ մեծ են, բայց նրանցից առավել սերն է, մարդը բերանից սեր ասելով ման է գալիս, սերը դա արդեն տիրոջ հետ հաղորդակցություն է, հավատով հավատում ես Աստծուն, հույսով միանում ես, թե հույսով սպասում ես, սիրով միանում ես, արդյոք միացել ես Աստծուն, դու պետք է հարցրես, միացած ես, եւ եթե ունես այդ սերը, դրանից հետո գալիս է ծնողական սերը, կսիրես ծնողի, երեխայական սերը, կսիրես երեխայի, ընկերական սերը, կսիրես ընկերոջը, այս սերերը տարբեր են ժողովուրդ ջան, սրանք իրարից տարբեր են, մենք պետք է հասնենք գերագույնի, աստվածային սիրուն, իսկ դրա համար խաչը պետք է վերցնես, կյանք պետք է տաս, որ ասված է կողոպիտ մենք ծամ, այդ սերը տենի, այդ ժամանակ դու դառնում ես երջանիկ, կապված ես Աստծո հետ, դրա համար պետք է մենք ուստեր, դուստեր առավել չսիրենք, քան Աստծուն, սա այս մասին, եւ ասում է, ով իրեն անձը կորցրել, նա կգտնի, ով կդամ, նա կկորցնի, տեսեք սուրբերի պարագան, սուրբերի ինչու գնացին բանկեր, անապատեր բույսերը, որական մի փոքր հաց ուտելով, մի փոքրի գդալի ջուր խմելով, իրենց անձը կորցրեցին, բայց Աստծո համար, իմ անձի համար, այսօր մարդիկ կան, շատ կներեք, պետք է ասեմ, ես քանի որ այդ ժամանակում ենք ապրում, որքան աղջիկներ կանայքան, որ ամիսներով հաշչենություն նույնիսկ մանում են, իրենց տեսքը չմոսնելու համար, իրենց կարուսվածքը, դա ընդունելի չէ, դրա համար ասում եմ, ովքեր որ իրենց անձը կորցնեն, ինձ համար, Տերոջ համար, դա է ընդունելի, թե չէ այդ աշխարհի կորցանները ավելի մեղք է բերում, ավելի պատիժ է բերում, դրա համար մենք պետք է Քրիստոս Տերոջ համար մեր անձը կորցնենք, որպեսզի գտնենք, իսկ ովքեր որ գդան, ամեն ինչով գդան, նրանք կորցնելու են, սա ես չէ որ ասում եմ, սա ես առաջինը, որ ինչ ասում, ինձ եմ խրատում, ժողովուրդ հավատացեք, մենք մեզ ենք խրատում, հետո ձեզ, դրա համար այսօրվա ավետարանական խոսքերը, այս խոսքերն է վերցրած, որովհետև սուրբերը իրենց խաչը վերցրեցին, իրենց անձը կորցրեցին, եւ իրենք ամենից բոլորի չած սիրեցին Աստծուն, դրա համար սուրբ Մինասիտոնը պատական չի, որ այսօրվա ավետարանն է, սուրբերի օրերում պատական չի, որ այս ավետարաններն է կարդացում, այս բոլորը պետք է մենք գիտակցենք եւ գնանք տիրոջ հետերից, ուրեմն սիրելի եղբայրներ, քույրեր, մեր Նիկոս Հայրապետը, մեր Սուրբ Մինասը, որի եկեղեցում ենք մենք այժմ, ինքը մեզ հետ է հիմա հավատացել, եւ այստեղ ներկա է, ոմանք իրենց հոգու մեջ պետք է զգան, Սուրբ Մինասը այստեղ ներկա է, մենք իրեն համար ենք հավատվել, եւ այսօր այս պահին առիթ ունենք իրան խնդրելու, բայց հոգեոր է, չէ՞, տեսեք, ասում է, նախ խնդրեցեք երկնային արքայությունը, որ մնացածը ձեզ կտրվի, մի խնդրեք, մեքենա, տուն, չգիտեմ ինչ, ասում է, խնդրեցեք երկնային արքայությունը, մնացածը կտրվի, Աստված գիտե մեզ ինչ է, պետք ինչ պետք է, սուրբերը երբեք չեն ասում, մեզ տեր ես դու, այս դու, այն դու, միշտ երկար ժամերգություն, չէ՞, ասում է,
ziduter, gides petes mer galis, aran khan zor khorim khntel imana. Avotner tsasmen peter jan, du mez anes lav gides mez inch ek. Yes karogh emi ban khntsel, vor inz pichis chi, inch tani korus. Dra mar voch mi ban mi khntsel, mena khntsel gen nayn arkaytsuna. Mnatsats et ere peta. Na ais gidatsutyun ais bolor unetsek, vorpesi chmorolvek yev chare tres chkhapi. Ուրեմն Սուրբ Մինասը մեր արագած ներկայ է այստեղ իրապատարած մենք մատուցում, մենք բոլորս ինչ խնդրենք, երկնային մնացածը Սուրբ է, մնացած ավելու կտերին ժողովրդյան։ Սա ես նորից չէ ստեցի, որպեսի ավելի մեր մեջ տպավորվի այդ բոլորը։ Եվ մեկ անգամ էլ հիշեցնեմ ձեզ բոլորից, որ միշտ քնելուց առաջ, ընկելուց առաջ, չեմ ասում ամբողջ օր, ամբողջ օր լինի ավելի դա, բայց միշտ խորեք, որ կա դադաստան, կա երկնային արկայություն։ Այն Անտոնը ինչ ասում, մեծ Անտոնը, որ մտնում ես անկողին, համարի, որ մտնել ես գերեզման, չէ՞, մահճակա, մահճի մեջ ես մտնում, արդյոք առավոտյան կարդանաս, ով գիտե, ինքը անկողին համարվում է գերեզման և մահճակա։ Ուրեմն ասում է, որ մտնում ես անկողին, մեծ Անտոնն է ասում, այլ Անտոնը, համարի, որ մտել ես գերեզման, արդյոք առավոտյան կարդանաս, թե ոչ, ոչ չգիտի։ Դրա համար ամեն ննջելուց առաջ խորենք երկնային արկայության մասին։ Ասենք Տեր Աստվածջան, եթե այս գիշերը մեզ տանում ես, մինչև առավոտ, ուրեմն մեր մեղավորն արժանացու երկնային արկայությանը։ Հետո մարդիկ կան, որ ես երբեմն մոտենում եմ, շուտ Քրիստոսը գա, դադաս, դադի, արդարներին, մեղավորներին, ինքը մտածում է, թե ինքը արդար է, բոլորը մեղավոր են, բոլորս էլ մեղավոր են։ Ես այդ մարդկանց ասում, այդ օրը սուկ է և խավար, մեկ է և խավար, հասկանում ես, երբեք նման բան մի խնդրեք, ոչ ոք չգիտի ով է արդար, ով է մեղավոր, կարող է մեկը շատ մեղքերի մեջով ասնի, բայց ինքը լինի արդար, Աստու առաջ, ու ես կբացատրեմ, սխալ չհասկանաք, կարող է մեկը շատ մեղքերի մեջով չասնի, բայց Աստուն այդքան հաճելի չլինի, երբեմն Աստված իրեն սիրելն է, մեզ փորձություն է տալիս, սուրբերից մեզ փորձություն անցող մարդ եղել է, չէ, ընկել են, հելել են, հիմա կյանքում մեկին չարը մոտենում է, տանում է, խաբում է, բայց ինքը կռիվ է տալիս, կռվի մեջ պարտվում է, հաղթում է, բայց ինքը Աստուն հաճելի կռիվ է տալիս, մեկն է չար, մեկի վրա չար արձակված, չէ, հանգիստ է, կողքից թվում է, թե ինքը շատ բարի է, խաղաղ է և այլ, դրա համար ասում է, դադաստանը թողեք տիրոջ է, սուրբերին, որ արսել են այս մարդը չարի է, թե բար, չեն ասել, որտև Աստված գիտի, բայց երևույթն են ասել, ասել են, բանբասակը լավ չի սիրելիս, մի բանբասիր, կռիվը լավ բան չի, մի կռվիր, արբեցողությունը լավ չի, մի արբեց, ասել են, խրատել են, բայց տվյալ մարդուն չեն տադել, ես ասում են, մի տադեք, ոչ տադեք, չեն ասել, մարդու վերջակերը բարի է, թե չար, ով գիտե, Աստված այդ մեկին սիրում, ներում է, այն մեկին չի սիրում, չի ներում, այսպես ասեմ, Աստված բոլորին է ողորմած, չէ ասում են, Հագուպին սիրեցի, ես Ավին ապեցի, չէ, այսինքն Աստված չգիտեք, ում է սիրում, ում չի սիրում, ում ինչպես է տադելու, այ տադելու խորհուրդ ուզեցի ձեզ պատասխան, մի տադեք, այսինքն տադեք ձեր ամի երժում, բայց երևույթները, երբ վայրը դեք, քույրը դեք, սխալ եք ենում, մոտեցյասը սիրելիս, բամբասում ես, լավ չի, բայց երբ մի ասի դու վատն ես, բամբաս չի ես, մեկը կարվարար է, մի ասի դու վատն ես, սա եղբայրը սկարիվանել է լավ չի, արկեցողությունը լավ չի, չի դեր կարողանը ձեզ բացատրել մի հաստը, սա շատ կարևոր իմաստ է, սա պետք է ունենա, քրիստոնյանով է ժողովուրդ, քրիստոնյան ամեն անգամ ասել եմ այս խոսքերը, քրիստոնյան նաև, որ եղբայրը սխալ է, մեղքի մեջ է, չի իրան հալածում, բնում օգնում ձերքից բռնում հանում այդ փոսից, դա է քրիստոնյությունը, թե չէ, եթե նա այս քեզի մի հատ բամբ ասեց, եղբայրը հետ, քույրը հետ, մի հատ վատ բան ասեց, դարար թշնամի, դու քրիստոնյա չես, դու իրան պետք է օգնես, հանես, ես ձեզ քրիստոնյության արմատ եմ ասում, այ մեր ազգով այս պակասը ունենք, դրա համար իրար ուտում ենք, գզում ենք, այսօր ինչ են քուրը եղբայրները իրարից բաժանվել, չէ, այսօր բաժանվել են, որ քուր քերու տղա չեմ ասում, սա թշնամի են դարը, որտեղ չարը մտնում է, որ քուրի տղու մեջ մի բան ասում, սա վայ, որ քուրը չկա սիմտում, եղբայրը մի բան ասես, չկա սիմտում, բաժանվում են, չէ, սիրելին է, չարն է ասում, իրանք մեղավոր չեն, կարող է եղբայրը քեզ մի հատ վիրավորի, զավակդ վիրավորի, ինգերդ վիրավորի, հարազատդ վիրավորի, դա մի կընդունեք, որ ինքը վատն է, այլ ասեք չարն է մտել և խաղաղություն է, և ասված է քո, լավ, շատ խոսացի երևի, ուրեմն սիրելի, սիրելի եղբայրներ, քույրեր,
ինչպես ասենք, մենք այս պահին միասին, հետո գիտեք ինչ, մի բան էլ խոստովանում եմ, հոգի եմ տեսնում ես այս պատարակին, չիդեմ ձեր մոտ իստելը, միասին ինչպես աղոթեցինք հոգով էլ, իչ աղոթում ենք, վերջում էլ ասեմ, որ դեղ չեմ իշնի ներքև, հոգյանգիս տեսներս կկատարենք, դեղ չկա էլի, ուրեմն միասին աղոթենք Սուրբ Մինասը, մեր ու պաշպերը Եվ մենք շատանանք, մի քիչ գեկաք շատանանք, դու պետք է մեր շուրջ հավաքվենք, քարոզի օրեր կսկսենք, կավաքվենք, կմեծանանք ու երթեր կկազմակերպենք, ես դեռ մի քիչ առաջ չեմ ընկել, առաջ ունեի բնավորություն մի քիչ առաջ ընկնելու երթերի, բաների, հիմա սպասեմ տիրոջ կանքին, բայց այս բաները լինելու է, ես ձեր առաջից կգնամ, եթե վտանգ եկա, թող այդ վտանգ ինձ հասնի, դու խնդիր չունեք, ես չէ, տիրոջո, այսինքն հալածանքներ կսկսի, խնդիր չկա, տիրոջ օգնության մենք պատրաստ ենք կլինենք այդ հալածանքներին, ուրեմն միասին ժողովրդյան խնդրենք մեր Սուրբ Մինասը, չգիտեմ տեսնում եք թե չէ, Սուրբ Մինասը ներկա է այստեղ, այս պայն աղոթեցեք մեր հոգու աչքերը բացինք Նիկոս Հայրապետին, և մեզ միշտ պահապան լինի մեր ազգին, մեր ազգի փրկություն, ժողովուրդ, սա, նայ, ստիպված պետք է շարունակեմ երկրորդ, շատ կարևոր բան պետք է ասեմ ձեզ, ուրեմն, ասում եմ, եթե ոչ տերշին է, դու նանի վաստակին շինող նորա, եթե ոչ տեր քաղաք ընդունեն տերտին պահապան նորա, եթե դու տունը որոսում ես կարուցել, եթե տերը չի շինում, ինչ կանք ուզես տանջուրի, չի լինի, ես ինչ կանք ուզես սամաներ հեսկի, եթե տերը չպայի, խնդիր չկա, այսօր գիտեք մենք բար չունենք, մեր սամաները բաց է, բայց տերն է պահում, ինձ որ ասում են, տերը Հովհաննեսյան, ինչը երկրի վիճակ լավ է թե վատ, ասեմ աշխարհի տարումով շատ բաց է, ոչ բանով ունենք, ոչ իբա չունենք, բայց Աստու արում շատ լավ է, տեր չունենք, տերն է մեր տերը, տերը պահում է մեր սամաները, դու գիտեք որ կա սամանի հրեշտակ, երկրի հրեշտակ քաղաքի, ծիրը գիտեք թե չէ, լսեք երբ որ Իսրայելը, որ մեղանչել էր, Իսրայել պետությունը, չէ ինքը որ մեղանչում էր, Աստված պատժում էր 70 տարի, 100 տարի, երբ որ արդեն մեղավոր էին, պարսիկների հրեշտակը և հրեաների Իսրայելի իրա զրուցեցին, ասեն ինչ անենք, որ ես ազգը դարձիկա, գերության տանեն, թե սովու սրացություն տանեն, իրա այդ խորհրդակներ, որ գերության տանեն, Եվ իրեր համաձայնվել ու գերության են տանում, գերության մեջ դարձի են գալիս, նորից հետ են վերում, նոր Իսրայել էր ստեղծում, հասկանալի է, հիմա եթե մենք տիրոջով ապրենք, մեր սամաններն են տերը կպահի, հրեշտակները կպահի, և երբ որ մեզ պատերազմները լինում, տիրոջն էին դիմում, հրեշտակը դեմի իսկ չարթելով գնում էր, ես ու Նավյան երկու հոգով էր գնում, Աստված ասում մարդ չվերցնես, մարդու բնությունը գիտի, չէ մարդիկ ասում կորանայինք, ասում մենք ենք հաղթել, Աստված այդպես էլ ասում էր Եսուսը, մեր երկողքով կգնաս, պետությունների չարտում էր, հրեշտակը չարտելով, որ չարը մարդկանց չխաբեր, ասում էր մենք հաղթանակեցինք, այդպես էլ մենք եթե դարձինք ժողովուրդ, Աստված մեր հրեշտակը թուրքերին կսատպաս, մեր թշնամիներին ես վառ ավարտվանք եմ ասում, թշնամուն կսատկացնի, որովհետև շատերը ասում են, թուրքը մեր եղբայրն է, այնպես մենք բոլորի համար ենք աղոթում, բայց այդ կեղծ հայրենասիրությունը, կեղծ բարեպաշտությունը դրեք օգի, թշնամի է մեզի, մեզի կոտորում է, 5000 երեխա կոտորում, այսինքն Վարդանաս պատերազմին ինչ է պետք, Վարդան Մամիկոնյանը, Ղևոն Դերեցը, զորավարները նստեն, ասեն, մենք թշնամու համար աղոթում ենք, այս արանքը մի բան է ձեզ սովորացնում, աղանդավորներ մոտերնը, չէ, հատկապես եղ այդ ընդհանրը, թուրքի համար պետք աղոթես, գրած է թշնամուդ համար աղոթի, իմ առաջ հարցես գիտեք ինչ է իրան, ասեմ սատանայի համար աղոթենք, թե չէ, կապ են այնա, սատանան է թշնամի, բայց ո՞վ է սատանայի համար աղոթում, Աստված ասում է, դե ես քո սիրելիներին սիրեցի, քո ատելիներին ատեցի, այսինքն պետք է զանազանեք, կես բարեպաշտություն բան չարեք, ընդհակառակը Սուրբերը արյուն տվեցին, Քրիստոսները խաչի վրա արյունով հաղթեց, Սուրբերը Վարդանաս պատերազմը, սրբությանը համար դու կյանքը չխնայես, դա կլինի Աստծուն հաճելի, թե չէ մնացած բոլորի համար էլ աղոթում են, թող սատանան էլ զրճա դարձիկ, այն հրեշտակը չէ, վերևի թափած հրեշտակն է, բայց ինքը չի զրճում, մինչև այսօր ասում ես ճիշտ եմ, Աստված չի ներում, եթե թուրքը պետք է դարձիկա, բարեպաշտ լինի, մենք էլ կաղոթենք, ինչ է եղել, մենք էլ ենք ընդունում մարդեն, բայց մենք մոռացեք, քամի ցեղն են իրանք, անիծյալ, Կիրագոս գանձարկեցին, իրանք 1036 թվին են մտել Հայաստան, որ Կիրագոս գանձարկեցին, ասում են, անիծյալ ցեղը քամի մտավ Հայաստան, հլա 1000 տարի չի լրացել, սեմական չեն, սեմա օրդնյալ են, ապետի սերունդ օրդնյալ է, քամանից ված է, տեսը բոլոր արյուն իրենք են թափում,
Լավ, ես խոսեմ դիժավելով խոսեմ, այսքան որ ավարտեմ, միայն, միայն խնդրենք Տիրոջը մեր Սուրբ Մինասին, մեր ազգին պահապան լինի, մեր սահմանները պահապան, հիմա ապոտեն։ Եվ միասին մենք Եգնային Արքայության իրար հետ լինենք, փառավորենք Հորը, որ դու Երկու Հոգու, այժմ և միշտ, եւ ամենաշնորհիվ, ամեն։